Շնորհակալ եմ շատ։ Սիրելի ապարանցիներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այսպիսի ջերմ ընդունելության համար։ Եվ այս քարոզարշավը ինչա ցույց տալի ժողովուրդ, սա ուղղակի քաղաքական համախոհության կամ համակրանքի հարց չի։ Այս քարոզարշավը եւ այս ընթացքում տեղի ունեցած է 3 արմավիրում այսօր Արագածոտնի մարզում ցույց է տալիս, որ Հայաստանն իմ օջախն է, ժողովուրդն իմ ընտանիքն է, կարգախոսը դա օդից չի։ Այստեղ քաղաքական համախոհության խնդիր չի։ Սա իսկապես սա մի իրավիճակ է, երբ որ ժողովուրդը ունի իր իշխանությունը, այդ իշխանության նկատմամբ կարող է քննադատություն ունենալ, զայրանալ, դժգոհ լինել, բայց այդ դժգոհությունը այնպիսին է, ինչպիսին մենք մեր ընտանիքներում դժգոհ ենք լինում մեր ընտանիքի անդամից, մեր որդին կարա մի բանն չանի, սխալվի եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ այսօրվա այս քարոզարշավը էտա ցույց տալիս, որ դժվարությունները մեր միասնությունը ուժեղացնում են եւ հզորացնում են։ Ուրեմն արդեն մի քանի ժամ որոշակի շրջանում Հայաստանի որոշակի շրջանակներում խոճապատիրում, ինչի, որովհետև ես Թալինում արեցի շատ կարևոր հայտարարություն եւ մի քանի անգամ զգուշացրի, որ իմ հայտարարությունը կոնտեքստից չկտրեն։ Ես ինչ ասացի, ինչ հիմա կասեմ, վերաբերվում այդ կապ չունի ֆիզիկական կամ որևէ այլ բռնության հետ։ Սա ընդհանրապես կապ ունի քաղաքական դիրքորոշումների կամ քաղաքական մանդատի ճշգրտման հետ։ Եւ ելի եմ ասում, որ այո, ժողովուրդը մեզնից դժգոհ է Թավիշի համար։ Ժողովուրդը մեզնից դժգոհ է, որ մենք 2018 թվականից հետո կադրային ջարդ չիրականացրինք եւ բազմաթիվ ապաշնորհներ մնացին իրենց տեղերում, քիչ չի եւ այսօր էլ փորձում են ընտրություններից առաջ քաղաքացիների նկատմամբ ապօրինի հարկադրանքի մեթոդներ կիրառել, չգիտեմ, վարչական սպառնալիքներ կիրառել եւ այս այդ համատեքստում ասի հետեւյալը, որ բոլոր են համայնքի ղեկավարները, ովքեր այդպես վարվում են, ընտրություններից հետո պետք է հրաժարական տան եւ հեռանան, բոլորը առանց բացառության։ Եվ եթե սրա համար, էլի եմ ասում, սրա համար չլինեն անհրաժեշտ իրավական մեխանիզմներ, ուրեմն գործի կդրվեն քաղաքական մեխանիզմները։ Ես այսօրվանից ասում եմ, որ հունիսի 21-ից սկսելու է ժողովրդական պայքար բոլոր այն քաղաքապետերի, այն պաշտոնյաների նկատմամբ թեկուզ մասնավոր հիմնարկների, ովքեր այս օրերին փորձում են, ասում են, դե գիտես ինչ ես մեկին չընտրես, դե ճիշտ է, դա լավ չի լինի, քեզ համար եմ ասում եւ այլը։ Հունիսի 21-ից բոլոր այդ պաշտոնյաների պաշտոնանկության գործընթացը շարունակվելու է եւ ժողովուրդը այո, դա բայց էլ եմ ուզում ընդգծել առանց բռնությունների, առանց ապօրինությունների եւ այո, դա մենք անվանելու ենք քաղաքական եւ ժողովրդական վենդետա, դա անվանելու ենք կադրերի ջարդ եւ բոլոր ապաշնոր պաշտոնյաները պետք է հեռացվեն պետական կառավարման համակարգից, որոնք վերջին 3 տարիներին Հայ Միչայլոց էտել եմ ուզում ասեմ, դուք հիմա հարց կտակ, բա կասեք, բա խիչ ես միջև իմահան է։ Մի պարզ պատճառով, որ 2018 թվականի հեղափոխության ժամանակ ես խոստացա ձեզ եւ ասացի, որ կադրային ջարդ չի լինելու, վենդետա չի լինելու եւ դա արել եմ
ձեզ տված խոստումը պահելու համար ժողովուրդ ջան ձեզ տված խոստում դե հիմա եղել է խոստումա տվել եմ պետք է կատարեմ պայմանը պայման եմ դրել այդ պայմանը կատարել եմ եւ հետեւաբար թող խոճապ չտարածեն թող չգիտեմ սկսել են դիտորդներին բողոքել ես անել բայց չհասկացա այս ամիսներով ատելության քարոզ եք տանում դու այդ դավաճաններ մեր հասցեն ինչ ասեց բայց որ ասում եք դավաճան բայց որ ասում եք գնդակահարություն բայց որ Բաղրամյան փողոցում գնդակահարության տեսարաններ եք ցուցադրում բա որ մեկը կա մի հատ վախկոտը որ ասում է դուելի կհրավիրեին բայց դուելը ի՞նչ է դու հայ ժողովրդին ես դուելի հրավիրում բայց բռնության կոչ է ասում է զենքի տեսակներ ընտրի բա որ ես էլ ասեմ տո լավ էլ հանկարծ ասեմ ընդունում եմ զենքի տեսակներ ընդունում եմ կանչում եմ այստեղ ճակատից շարում եմ պետք է ասեք բռնություն հա պետք է ասեք բռնություն այ մարդասպաններ այո լինելու է քաղաքական վենդետա այո լինելու է կադրային ճար եւ զգուշացնում եմ բոլոր են համայնքների ղեկավարները ովքեր այսօր սպառնալիքներ եւ ապօրինություններ սեփական ձեռքերով վզներից բռնել են դուրս են շպրտելու սեփական ձեռքերով Հիմա շարքման նոր առիթ ենք գտել ես ասում եմ մեր գերեվարված եղբայրները ասում եմ Բաքվի բանտերում պայքարում են Հայաստանի ազատության Հայաստանի ինքնիշխանության Հայաստանի քաղաքացիության եւ անկախության համար ասում են վարչապետն ասելա ոչինչ թող բաները գերիները 2 ամիս էլ սպասեն ով ասում Սերժիկը թեմայա կտեր Սերժիկը էլի մեյդան անգել ասում ես նախ մի րոպե նախ պարզաբան եմ ես Ջորջան նույնիսկ են գերիները որ 2 ամիս առաջ վերադարձել են իրանք 2-3 ամիս ուշացումով են վերադարձել մեկ էլ Սերժիկը ասում է թող սպասեք մի հատ բառացի մեջ բերեմ Հա, ինչ ասում Սերժ Սարգսյանը Սերժ Սարգսյանը լավ ասցի, կեսա դրանի կանդրադառնա ասում է թող իրա որդուն տա գերիներին վերադարձնի մի հատ էլ որդուս մասին խոսելիս ասում է Աշոտիկը Սերժիկ դու իմ զինվոր որդուն Աշոտիկ անելու ասելու իրավունք չունես այդ տղա դու Միշիկի հետ ես սպոտում թե ում հետ ես սպոտում այդ Սերժիկ երկրորդը քեզ որպես պաշտոնական սուտինյոր երկար տարիների եւ տրաֆիկինգի մասնագետ ասում եմ համաձայն եմ եւ Ալիևին էլ պաշտոնապես ասում եմ որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց պաշտոնապես ասում եմ որդուս տալիս եմ բոլոր գերիների դիմաց եւ Սերժիկ եւ Քոչարյան որպես բարդ առնել ծախելու մասնագետներ ձեզ լիազորում եմ բանակցել ես գործով մեջը մի քանի $1000 էլ որ աշխատեք կարծում եմ ձեր լափամանին շատ
Պատե հավելչուկ կլնի, ասում եմ, որպես երկար տարիների տրաֆիկինգի մասնագետ գերիներ ենթադրում եմ, որ այդ բառապաշարն եք օգտագործում, ենթադրում եմ, որ գերիները առնել ծախելու մեծ փորձ ունեք, տալիս եմ որդուց բոլոր գերիների դիմաց, պաշտոնապես հայտարարում եմ Ալիևին, բոլորին, Կարմիր խաչին եւ Սերժիկին եւ Ռոբիկին, ասում եմ, որպես մարդու առևտրի երկար տարիների մասնակետ, երկուսիդ լիազորում եմ պաշտոնապես բանակցել այս թեմայով, ասում հանկարծ չմտածեք էմոցիոնալ բան եմ ասում եմ պաշտոնապես, գնացեք բանակցեք այս սուցինյորներ եւ այ գերիներ առնել ծախելու մասնագետներ, գնացեք եւ բանակցեք, պաշտոնապես սպասում եմ ձեր պատասխանին։ Հունիսի 20-ին հայ ժողովուրդը գնում է միասնական ընտրական տեղամաս եւ անվերադարձ պատմության աղբանոցն է նետում Ռոբիկներին, Սերժիկներին, նրանց սպասարկող բոլոր պաշտոնյաներին, պետական կառավարման մարմիններում, տեղական ինքնակառավարման մարմիններում, դպրոցներում, մանկապարտեզներում, այո, քաղաքացին պետքա գնա եւ քվեարկի հոգուտ կադրային ջարդի, այո, քաղաքացին պետք է գնա եւ քվեարկի հոգուտ զանգվածային հրաժարականների եւ հեռացումների, այո, քաղաքացին պետք է գնա եւ մեզ տված թավշյա մանդատը պետք է փոխարինի պողպատե մանդատով, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ուրեմն ապագա կա չէ դուք պետք է ասեք կա ապագա եւ ուրեմն ապագա կա շնորհակալ եմ Brad, հետա դարձը բացեք, շուտ արեք, բացեք։ Նկարեք մեզ իրար հետ։ Նկարվենք մեր։ Ժողովուրդ ջան, լավ եղեք։ Նիկոլ Փաշինյան էսի վերջնա։ Ես քոչանը։ Առաջ Նիկոլ Փաշինյան։ Թե ման արչապի։ Էշի։ Ատի,